Բարիօր, Մեդիա կենտրոնում այսօր քննարկելու ենք Աֆրիկյանների ակումբի շենքի քանդման խնդրի եւ նրա պահպանման համար պայքարող քաղաքացիների դեմ ոստիկանության իրականացրած գործողությունները, որքանով էին իրավաչափ եւ ինչ ընթացք կարող է ունենալ։ Մեդիա կենտրոնում այսօր հյուրընկալել ենք Իրավունքի գերակայություն հասարակական կազմակերպության համահիմնադիր Արտակ Զեյնալյանին, ճարտարապետ Արսեն Կարապետյանին եւ պահպանենք Աֆրիկյանների ակումբի շենքը քաղաքացիական նախաձեռնության անդամներ Վահագն Գևորգյանին եւ Սիփան Փաշինյանին, Սոնա Ասատրյանն էլ քիչ անց կմիանա մեզ։ Արսեն, կխնդրեմ հակիրճ ներկայացնեք Հուշարձան, որպես Հուշարձան ճանաչված Աֆրիկյան ակումբի շենքի կարևորությունը եւ ընդհանրապես Երևանում այդ կարգի շենքերի քանդման խնդիրը։ Դուք ինչպես եք գնահատում եւ ինչ լավ լուծմանը դեռ կանդրադառնանք, ինչպես եք ներկայիս իրավիճակը գնահատում, ինչ կարող ենք անել։ Դե երկար չեմ ուզենա խոսել կոնկրետ այդ շենքի նշանակության մասին որպես Հուշարձան, որովհետև բավական է ասել, որ նա ընդգրկված է պետության կողմից հաստատված Հուշարձան պաշտպանվող Հուշարձանների ցանկում, դա նշանակում է, որ ինչ որ քննարկումներ կամ էքսպերտիզաներ եղել են, հա, եւ բոլորը հանգել են եզրակացության, որ դա Հուշարձան է։ Իսկ տենց թեթև եթե անցնենք թեմայով, այնքանով է Հուշարձան, որ փաստորեն այդ շերտից Երևանի համարյա թե ոչինչ բան չի մնացել եւ ինքը այդքանով ունիկալ շենքերից մեկն է։ Իսկ ինչ վերաբերվում է տեղափոխմանը, ես ասեմ, որ Հայաստանը վավերացրել է ազգային ժողովի կողմից եվրոպական կոնվենցիան հուշարձանների պաշտպանության մասին, ըստ որի հուշարձան տեղափոխում են միայն այն դեպքում, եթե հուշարձանին սպառնում է ինչ-որ վտանգ, այսինքն չգիտեմ, ջրամբար է կառուցվում եւ անխուսափելի է, որ պետք է Հուշարձանում տեղափոխել։ Այս դեպքում միգուցե միշտ կա քննարկելու տեղ, որ միգուցե քաղաքը զարգանա, ինչ-որ բան պետք է տեղափոխել, բայց նման քննարկումներ չեն եղել եւ խիստ կասկածի տակ է այդ դրույթը, որ անպայման Աֆրիկյանների շենքը պետք է տեղափոխել։ Մի բան էլ կարճ ասեմ, վերջերս էլ ինչ-որ կարծիք արտահայտեցին, որ պետք է տեղափոխել, որտեղ նա հայտնվել է օտար միջավայրում, քանի որ կողքը նոր շենքեր են կառուցվել։ Դա ընդհանրապես փաստարկ չի, որովհետև նույն դրամաբանությունով պետք է տեղափոխել Աբովյան Սայատնովայի վրայի եկեղեցին 13-րդ դարին, որտեղ նոր եկեղեցին մի օտար միջավայր է ստեղծել դրա համար։ Ինքն աբսուրդ է տեղափոխման մասին խոսելը, այն պատճառով, որ այլ միջավայրում է։ Չնայած որ կարծես հիմնական փաստարկը դա է։ Գիտեք, այստեղ շատ վտանգավոր բան կա ընդհանրապես Երևանի զարգացման համար, որովհետև քաղաքում միանշանակ դեպքեր կլինեն, երբ որ վիրահատություն է պետք անել, ինչ-որ բան տեղափոխել, փոխել, ձևափոխել, բայց այն վստահության դաշտը, որ հիմա ստեղծել է քաղաքաշինության շուրջ իշխանությունը, այդ դաշտում ինչ որ խոսել վիրահատության մասին, ինձ թվում է անիմաստ է։ Վահագ, ամսի 9-ի երեկոյան քաղաքացիական նախաձեռնությամբ փաստորեն որոշեցիք հեռացնել այնտեղ պատվարները։ Ինչ տեղի ունեցավ ամսի 9-ին, կներկայացնեք, ինչ էիք անում եւ հետո ինչ եղավ ձեզ հետ։ Կմիացնեք միկրոֆոնը, որ խնդրեմ։ Ահա։ Աֆրիկյանների շենքը ցանկապատել էին, այնտեղ շինարարություն պետք է սկսվեր, ու քանի որ մենք շատ ցավոտ փորձ ունենք, թե ինչ ալինում մեր մշակութային արժեք ներկայացնող շենքերի հետ, օրինակ մի քանի ամիս առաջ հանրապետական պատգամավոր Սամվել Ալեքսյանը վերցրեց փակշուկան ու վերածեց սուպերմարկետի, եւ քանի որ այլ միջոցներ Հուշարձանը պաշտպանելու չկան, մենք որոշեցինք, որ պետք է այդ ցանկապատը ապամոնտաժենք այդտեղից, հեռացնենք։ Սկսեցինք հեռացնել, մեզ ոստիկանության աշխատակիցները հետևում էին մինչև վերջի պահը, ու երբ որ Տերյան փողոցի կողմից բոլոր ցանկապատերը արդեն հեռացրել էինք, մենակ դրանից հետո մեզ, այսինքն այդ պահին ինձ բերման ենթարկեցին, դրանից հետո մյուսները եկան ոստիկանություն եւ մյուսներին եւս բերման ենթարկեցին։ Այսինքն ոստիկանությունը կանգնել նայել է, թե ոնց է ապամոնտաժում եւ ամենավերջում նոր մոտեցել է։ Ոստիկանությունը համբերատար սպասել է, որ ապամոնտաժումը կավարտվի, ու մենակ դրանից հետո անցել է բերման ենթարկելու այդ փորձը։ Միայն ձեզ։ Այդտեղից մի քանի օր փորձեցին բերման ենթարկեն, մենք կարողացանք Կարողացանք թույլ չտանք իմ պարագայում ստացվեց վերման ենթարկել։ Լավ, Սիփան, իսկ ձեզ որտեղից վերման ենթարկեցին եւ արդյոք որևէ հիմք ինչու ձեզ տարան ոստիկանություն, ինչ որ բան ասվեց։ Ինձ վերման են ենթարկել ոստիկանության բաժանմունքի դիմացից, այսինքն հարակից տարածքից, որովհետեւ ոստիկանության բակ գնացող ճանապարհը ոստիկանության պատով փակած էր։ Ես այդ օրը ակցիային չեմ մասնակցել, իմանալով, որ իմ ընկերներին բերման են ենթարկել, շտապել եմ ոստիկանություն, ավտոմեքենայից իջնելուց հետո մոտ 3 րոպե հետո ինձ բերման են ենթարկել, առանց որևիցե բան բացատրելու եւ այլ եւ այլ։ Այսինքն ես ավտոմեքենայից դուրս եմ եկել, 3 րոպե հետո ինձ բերման են ենթարկել, հետո բնականաբար հարցրել եմ ինչի համար այդ բերման ենթարկել, որևից է պատասխան չեղել իրանց կողմից, բերման ենթարկելուց հետո ուղղակի ինչ որ բարձրաստիճան պաշտոնյա քայլում էր միջանցքներով եւ թելադրում էր թե ինչ գրեին, ինչ որ, այսինքն ինչի համար եմ բերման ենթարկվել, բարձվել ես բերման եմ ենթարկվել Աֆրիկյանների տան մոտ ակցիայի ժամանակ պատնեշք հանդելու կասկածանքով, այսինքն գույքը դիտավորյալ վնասելու կասկածանքով։ Պարոն Զեյնալյան, հաջորդ օրը առավոտյան արդեն ոստիկանության լրատվական ծառայությունը լրատվամիջոցներին հարցազրույցներ տվեց հեռախոսային եւ ասաց, որ ուրիշի գույքին վնաս է պատճառվել եւ անպայման կա քրեական գործ, որովհետեւ ուրիշի գույք ենք վնասել։ Այն ինչ որ պատմվեց, այն ինչ որ տեղի ունեցավ, որքանով էր իրավաչափ ոստիկանության գործողությունները եւ ինչ ընթացք կարող է ունենալ այդ գործը։ Այս պահի դրությամբ որևէ մեկը մեղադրյալի կարգավիճակում կվկայեք կասկածյալ, գիտենք ձեր կարգավիճակը։ Վերջի անգամ երբ որ մենք գնացինք ոստիկանություն, մեզ ասացին, որ մենք դեռևս ոչ մի կարգավիճակ չունենք, դրանից հետո ոչ մի բան չի փոխվել։ Նախին տպավորությունը ասեմ, որ ոստիկանությունը դիմել է այս եղանակին, հասկանալով, որ վարչական պատասխանության ենթարկելու վարույթները հյուծող են և անհեռանկար։ Կոմիտասի 5 հասցեից սկսած Երևանի քաղաքապետարանի դիմաց իրականացված բողոքի ակցիայով շարունակած և նաև 2012 թվականի դեկտեմբերի 2-ին Պուտինի այցի շրջանակներում իրականացված այդ բողոքի ակցիայի մասնակիցների վարչական պատասխանության ենթարկելու պրոցեսից ոստիկանությունը հասկացավ, որ դա հյուծող, մաշող պրոցես է և իրենց ռեսուրսները չի բավականացնում դրանք սպասարկել։ Մոտարապես այսօր 200-ի չափ, ամենեդեպս ավելի քան 150 հայց է քննվում դատարանում ակտիվիստներին վարչական պատասխանության ենթարկելու պահանջով և դրանց դեմ բերված ակնդեմ հայցերի պահանջներով։ Այս պրոցեսները հրապարակային են, վարչական վարույթները հրապարակային են, դրանք ոչ ավել քան 3 ժամ են տևում ոստիկանությունում այդ ծպտված ստվերում գտնվող հատվածն այդքանը եւ այդքան մեծ բավարարվածություն ոստիկանությունը չի ստանում, չի կարողանում հագուրդ տալ իր բնազներին, այսպես ասած։ Եվ տեղափոխել է քրեական հարթություն, որտեղ ամեն ինչ ավելի ստվերում է գտնվում։ Որքան էլ որ մենք դժգոհենք, համաձայն չլինենք, բավարարված չլինենք վարչական դատարաններից, այնուամենայնիվ այդ դատարանը չի ստեղծվել սովետական արմատի վրա, նոր ստեղծված դատարանը եւ ինչ-որ չափով տարբերվում է նախկին սովետական ժառանգություն հանդիսացող այսօրվա քրեական գործեր քննող դատարանից, ու այստեղ լուրջ խնդիրներ կան ոստիկանության համար, ճակերտավոր ասած լուրջ խնդիրներ։ Ուստի ոստիկանությունը դիմել է այս եղանակին քրական գործ հարուցելու եւ ամեն ինչ գաղտնիության քողի տակ իրականացնելու։ Սիփանի պարագայում պարզ է, որ դրանով բացահայտվում է այն, որ ոստիկանությունը ուղղակի որոշել է անձանց ազատությունից զրկել, պատասխանության ենթարկել, պատճառը հետո գտնենք ձևակերպեն։ Հայաստանում այսպես է արվում, պետք է անձը ենթարկվի պատասխանատվության, պետք է պատժվի, հետո կորոշենք ինչի համար։ Այս սկզբունքով է արվում։ Դա է նաև վկայում այն, որ ոստիկանները չեն իմացել ինչ անեն, երբ մարդիկ իրենց բողոքն են արտահայտել, այդ ցանկապատը տեղափոխելու ձևով, նրանք դիտել են ամբողջ ընթացքում, չեն հասկացել նրանք ինչ իրավունք են խախտում, մինչև վերջ նրանք իրականացրել վերջացել են, այնուհետև ստացել են հրանք, որ ԱՄՆ-ն համակարգում վերեք, հետո մի բան կորոշենք, կոնկրետ Վահագին ձերբակալել են և մյուսներին արդեն ոստիկանության մուտքի մոտից։ Այստեղ պահպանված չի ոչ վարչական կարգով ազատությունից զրկելու ընթացակարգերը, ոչ քրեական կարգով ազատազրկելու ընթացակարգերը։ Արդեն իսկ ոստիկանության գործողությունները օրինական չեն։ Նաև կուզեի անդրադառնալ հետևյալին, որ քաղաքացիները իրավունք ունեն մասնակցելու պետական և տեղական ինքնակառավարմանը, մասնակցելու որոշումների կայացմանը։ Սրա համար պետք է լինեն ընթացակարգեր և այս անմիջական ժողովրդավարությունը, անմիջականորեն գործող իրավունքը և իշխանությունների պարտականությունը ապահովել սա։ Տվյալ պարագայում սա ապահովված չի։ Նաև երիտասարդները պնդում են, որ խախտված է Հայաստանի միջազգային պայմանագրերով ստանձնած պարտավորությունները։ Ուստի, երբ քաղաքացիները նման քայլ են գնում, բարձրագույն կրթությամբ դաստիարակված երիտասարդներ են, եթե նման քայլ են գնում, ապա սա շատ լուրջ ազդակ պետք է լինի, որպեսզի վերանայվի այդ որոշումը, հրապարակայնության պայմաններով վերանայվի։ Կարծում եմ երիտասարդները առողջ մարդիկ են և հասարակության լիարժեք անդամ են, հասարակությանը հարգող անձինք են և իրենք այս քայլով իրենց ուշադրությունը հրավիրում են այդ պրոբլեմի վրա, ինչը պետք է ուշադրությամբ ևս մեկ անգամ հրապարակայնորեն քննության առարկա դառնա ու կարծում եմ այս բանավեճում միայն հասարակությունը կշահի և ընդհանրապես բոլորը կշահեն։ Այսինքն ոստիկանության գործողությունները ոչ իրավաչափ են։ Այս պահի դրությամբ ինչի շուրջ որ խոսեցինք։ Այն ինչ որ հայտնի է մեզ մամուլից, այն ինչ որ ներկայացրեցին երիտասարդները, այո, ոստիկանների գործողությունները ոչ իրավաչափ են և ընդհանրապես տեղական իշխանությունների գործողությունները ևս։ Տելերագրողները հարցեր ունեն, կարող են պատրաստվել հարցերի։ Միկրոֆոնը կվերցնեք։ Իմ խոսքը չէ լսվում։ Ես միգուցե ուշացել եմ ու միգուցե հարցը կրկնվել է, բայց տաման դեպքում երկու հարց ունեմ։ Առաջինը իրավաբան, ինձ հետաքրքրում է ինչքանով է իրավաչափ տեղափոխվել, ապա մոնտաժել տերմինները այս պարագայում ու հետո ակտիվիստներին, պայքարողներին ինչ են ցանկանում, ինչ պայքարի մեթոդներ են որդեգրելու ու ինչ են իրականացնելու մոտակա շրջանում։ Շնորհակալություն։ Տվյալ դեպքում ես կոմպետենտ չեմ ձեր այդ հարցին պատասխանել այդ տերմինների կապակցությամբ, դա իմ մասնագիտացման ոլորտը չի, ես այստեղ ուղղակի ներկայացնելու եմ իմ տեսակետները հավաքների ազատության, խոսքի ազատության և այդ վարչական ձերբակալման հարաբերությունների վերաբերյալ, դա պետք է ուղղել ավելի կոմպետենտ մասնագետի, ես այդ հարցով պատրաստված չեմ։ Սոնա Սոնա, հետագա պլանների մասին խնդրում եմ ներկայացրել։ Հետագա պլանների մասին գրել ենք նամակ ենք գրել վարչապետին, սպասում ենք պատասխանի։ Եվս մեկ նամակի վրա էլ հիմա աշխատում ենք, չգիտեմ ինչքանով ասա հիմա պետք ասել, բայց քանի որ նամակը բաց է լինելու, ասում եմ, երևի վաղը կտեղադրենք բաց նամակ, այսինքն ոչ թե նամակ, այլ պահանջ, ուղղված վարչապետին, մեր բոլորիս պահանջներով։ Ուղարկված նամակին որևէ անդրադարձ եղել է 13-ին հունիսի փաստորեն։ Ահա, կարծեմ ուրբաթ էր այդ օրը ու հիմա երկուշաբթի է, այսօր պետք է իմանանք եղել է թե չէ։ Կարծեմ չէ, որտեվ փոստով է ուղարկել։ Իհարկե, քաղաքապետարանին մշակույթի նախարարությունին միջև այդ լիքը նամակներ է միշտ էլ գնացել։ Մենք ուղղակի պրոցեսի ընթացքում հասկացանք, որ քանի որ քաղաքապետարանում մշակույթի նախարարությունը չունեն ինքնիշխանություն, պետք է դիմենք վարչապետին։ Ներողություն, մենք իշխանությունների հետ որևիցե հույս չենք կապում։ Մենք անում ենք այն ինչ որ պետք է անենք ու դրանից հետո որ արդարացված լինեն մեր բոլոր քայլերը։ Չէ, պահանջ ենք ներկայացնում, ես կարծեմ ասեցի, ոչ թե նամակ, պահանջ, հա։ Եկեք կլինի կհետևեք, հա։ Ես այդ կապված մի բան ասեմ, այդ պայքարող խումբը միասնական ինչ-որ խումբ չի, տարբեր քաղաքացիների համախմբումներ են ու ամեն քաղաքական խումբը կամ քաղաքացիական խումբը իր մեթոդներով փորձում է ամեն ինչ անել, որպեսզի աֆրիկյանների ակումբը պահպանվի ու այսինքն գործողությունը այդ կարող են որոշ դեպքերում անգամ համաձայնեցված չլինել, օրինակ Մենք պատրաստվում ենք մեր նպատակը հետևյալն է ամեն ինչ անել որպեսզի այդ շենքը չքանդվի ու այդ ճանապարհին չտեղափոխվի ու այդ ճանապարհին մենք ընդունելի ենք համարում այս մենք երբ որ եկանք ապամոնտաժեցինք այդ բաները այդ քայլը ես համարում եմ լրիվ նորմալ ու մենք կարող ենք շարունակենք այդպիսի շինարարությանը խոչընդոտել, որովհետև եթե մենք դա չանենք, նույն հաջողությամբ կարող է օրինակ Սամվել Ալեքսյանը որոշի, որ պետք է գառնի տաճարում կարաոկե ակումբ բացի ու կառավարությունը որոշմամբ թույլ տա դա։ Մենք պետք է դա ինչ որ ձև թույլ չտանք, իսկ դատական համակարգից որից է սպասում կամ սպասելիք մենք չունենք։ Ներողություն, իսկ ինչ վերաբերվում է ոստիկանությունը, որը որ փորձում է բերման ենթարկել եւ քրեական հորդվածներով կամ կասկածյալով, որպես կասկածյալ, հա, այդ ներգրավել քրեական հոդված պարունակող ինչ որ գործի մեջ, դա մեզ ընդհանրապես չի կանգնեցնելու, մենք անելու ենք այն ինչ որ պլանավորել ենք ու աֆրիկյանների շենքը չի քանդվելու։ Անելու ենք ամեն ինչ։ Չէ, չնայած մենք հակված ենք ավելի խոսքով պայքարելու, որովհետև բոլորս էլ կրթված մարդիկ ենք, հա, հասուն, ու հասկանում ենք խոսքի ուժի ու հավատում ենք խոսքին, մենք հակված ենք խոսքով պայքարելուն, բայց եթե խոսքով չստացվի, այդ ժամանակ արդեն դեմ չենք նաև ծայրահեղ միջոցների դիմել։ Թե հարցեր չկան, ես ուզում եի հարցնել, դուք իրավական ճանապարհով գնալու տարբերակ Իհարկե, ես երբ որ ասում եմ խոսք, դա իրավական ճանապարհ։ Ի նկատի ունեմ, պարոն Զեյնալյան, եթե ձեր իրավասությունների շրջանակն է այդ հարցին պատասխանելը, շենքի համարով կարող է դատարան դիմել եւ ասել, որ այս շենքի իրավունքն եմ ես պաշտպանում եւ դուք չեք կարող կողմերը, եթե ըստ կոնվենցիայի կարծեմ։ Հայաստանում այս ինստիտուտը կայացած չի եւ վարչական դատարանները մերժում են այդ հայցերը վարուտ ընդունել։ Դա է պատճառը, որ անձինք ստիպված են դիմել այլ պայքարի միջոցների, իրավունքների պաշտպանության այլ եղանակները։ Քաղաքացիները, այո։ Տվյալ դեպքում, ասենք, սա իրավունքի ինքնապաշտպանությունն է, որ իրականացնում են իրենց եւ ընդհանրապես հանրության, իրենց կարծիքով։ Եթե ապավեն այս իրավունքը, ապա անձինք կարող են նաև վիճարկել, ասենք, այդ որոշումների իրավաչափությունը, սակայն դատարանները դրանք վարույթ չեն ընդունում եւ կամ այն նորմատիվ իրավական ակտերի իրավաչափությունը, որոնց հիման վրա կատարվում է այս գործողությունները։ Սակայն նաև պիտի ասեմ, որ նորմատիվ իրավական ակտերի վիճարկման ինստիտուտը Հայաստանում դարձյալ կայացած չի եւ Հայաստանի անկախության տարիներին որևէ նորմատիվ իրավական ակտ, խոսքը համանդրական դատարանի մասին չի, այլ ընդհանուր իրավասության կամ վարչական դատարանի մասին է, որևէ իրավական ակտ կառավարության որոշումից սկսած մինչեւ վարչության հրամաններ կամ դրա որևէ մաս դրույթ օրենքին հակասող եւ անվավեր չի ճանաչվել։ Սա է պատճառը, որ անձինք դիմում են իրավունքի պաշտպանության այլ եղանակների, դիմում են քաղաքացիական անհնազանդության։ Քաղաքացիական անհնազանդությունը դա իրավաչափ դրսևորում է եւ իշխանությունը ժողովրդին պատկանելու երևույթի դրսևորումներից է։ Հարցեր։ Օրենքների մասով։ Ուրեմն Չնայած Հայաստանը ունի Հուշարձանների պաշտպանության մասին օրենք, որը իհարկե թերի է ու լիարժեք չի համապատասխանում եվրոպական կոնվենցիային, որը Հայաստանի կողմից ընդունված է, սակայն ցանկացած Հուշարձանի հետ ինչ որ բան անելու համար կա որոշակի գործընթաց, որը ֆիքսված է օրենքում, ինչ որ փաստա բանական հիմունքներ կան, նախագծերի կազմ կա, որ պետք է ապահովել, տեղափոխելու դեպքում բնականաբար պետք լիներ, նու ես չեմ ասում քննարկում չի եղել, արդյոք անհրաժեշտ է թե չէ քննարկումը, դա դնենք մի կողմ, բայց մյուս կողմից պետք է լինի նախագիծ քանդելու, հետո հավաքելու, երբ որ վերջերս նախարարին քաղաքաշինության հարցին իսկ որտեղ է վերակառուցվելու, նա չասեց, գիտեք, սա խնդրեմ կադաստրի վկայականը, որտեղ տեղը նշված է, տեսել նախագիծը, նա ասաց շատ մոտիկ տեղ։ Եվ դա խոսում է նրա մասին, որ համակարգ չկա եւ մենք պետք է անպայման նայենք նախադեպերի, ինչ նախադեպ ունենք։ Մի քանի շաբաթ առաջ բարբարոսաբար ուղղակի քանդվեց Աճարյանի դպրոցը, Մարտ Գրիգորյանի կողմից նախագծված, ընդհանրապես որևէ հիմք չունեին իրավաբանական քանդելու եւ բնականաբար որևէ մեկը դրա համար պատասխանատվության չենթարկվեց։ Ու ես շատ կարող եմ թվարկել, Սևան հյուրանոցը կարող եմ ասել երիտասարդական պալատը շատ կասկածելի ձևով քանդվեց։ Հենց հիմա օրինակ կառուցվում է Շահումյանի հրապարակում Ամերիկայի համալիրը, որը կարծես թե ես կարծում եմ փաստաթղթերի տեսակետից նորմալ վիճակում է, բայց որևէ մեկը երբևիցե նախագիծ չի տեսել, ոչ գիտի ինչ է այդ շենքերը քանդեցին, արդյոք վերականգնելու են թե չէ, եւ այս պայմաններում ունենալով այս նախադեպերի հիմքը ես չեմ հասկանում ոնց կարելի է հավատալ, ասենք, քաղաքապետարանի կամ որևէ այլ չինովնիկի, որ ասում է իմ պատասխանատվության տակ սա կլինի նորմալ, այսինքն այդ պատասխանատվությունը ի՞նչ է նշանակում, ի՞նչ կարգի պատասխանատվության, ներողություն խնդրելա լինելու, թե դիմում տալ ազատվել աշխատանքի, թե ի՞նչ է նշանակում իմ պատասխանատվության տակ, եթե կա օրենք, կան հստակ պրոցեդուրաներ։ Այսինքն այս պահին օրենքի տառին հետևելով աշխատանք եք պահանջում հուշարձանները պաշտպանելու համար։ Մենք ունենք նաև Փաքրուկայի դեպքում, երբ որ մշակույթի նախարարությունը դեմ էր, ինքը ասում էր, ես նամակներ եմ գրել, բայց ելի որևէ արդյունք չտեսանք։ Այս դեպքում ինձ թվում է իրավական ինչ որ լծակներով պետք է գտնել, թե ով պետք է շենքի իրավունքը պաշտպանի եւ մտնի դատարան։ Ես գտնում եմ, որ այս պահին պետք է անհապաղ սառեցնել նման գործողությունները, տեղափոխել եւ այլն, մինչեւ նախորդ դեպքերի պատասխանը իրավական չտրվի։ Ով է մեղավոր, ինչ է անելու, ով է պատասխան տալու, ոնց է վերականգնվելու կամ չգիտեմ, բայց ինչ որ պատասխան իրավական նախորդ դեպքերին եթե չտրվի, պատկերացրեք իրավիճակ, որ մեկը գայս է հիվանդանոց, որտեղ հայտնի մարդկանց, չգիտեմ, օրգանները վաճառում են, շատերը մահանում են եւ ոչ ոք ոչի բան չի անում։ Դուք կվստահեք ձեր սիրտը վիրահատել նման տեղ, ոչ իհարկե։ Սոնա ավելացնելու բաններ, հարցը։ Ես ուզում եմ իմանալ, դուք պահանջում եք շենքը թողնել նույն տեղում կամ այն ներառել նոր կառուցվող ինչ-որ շինության մեջ, հարցը ճարտարապետին է, ինչպես եք պատկերացնում դա, պատրաստ եք օժանդակել ինչ-որ կերպ։ Ես պահանջում եմ, որ բոլոր գործընթացները, որոնք տեղի են ունենում, օրենքի սահմաններում տեղի ունենան։ Եթե կա պահանջ շենքը ապամոնտաժելու, ուրիշտեղ հավաքելու, պետք է հստակ ներկայացվի, թե որոնք են խնդիրները, բացի նրանից, որ փողոցում նա խանգարում է։ Մենք բազմաթիվ շենքեր ունենք վերջերս կառուցած, որոնք խանգարում են բազմաթիվ փողոցներին, բայց որևէ մեկը չի ապամոնտաժում։ Ու քաղաքաշինությունը ունի բավարար մեթոդներ ու գործիքներ, որ այդ նման խնդիրները լուծել։ Երկրորդը, երբ որ հեղինակը այդ տեղում կառուցվող շենքի ասում է, որ կա 5 Երևան նախագիծ, դա ընդամենը իր առաջարկությունն է եւ ընդամենը նախագիծը, որը ելի քննարկումների կարիք ունի եւ այնտեղ բացարձակ խոսքը չի գնում ինչ որ միջավայր վերակառուցելու, դա ընդամենը մեծ տարածք է, որը դրսից երեսապատման նման մի բանով, հա, ինչ որ հիշեցնող է հին շենքերը, բայց դա էլ քննարկելու թեմա է։ Միչև ես ձեզ էլի եմ ասում, օրինակների նայեք, երիտասարդության պալատը կամ Սևան հյուրանոցը քանդվեցին ինչի համար։ Մենք միչև հիմա տարիներ շարունակ ունենք դատարկ տարածություններ, այսինքն դրանց քանդելը ընդհանրապես հիմնավորված չէր։ Եվ որ չքանդվեին, ուղղակի այդ շենքերը կմնային իրանց տեղում, այդքան բան։ Թե հարցեր չկան ամփոփելով Սոնա կխնդրեմ ներկայացնեք ձեր առաջիկա պլանները, ինչ է անելու պաշտպանենք Աֆրիկյանների ակումբի նախաձեռնությունը, ինչ ակցիաներ են լինելու թեկուզ այսօր կամ վաղը, բացի բացնամակը։ Ահա։ Ինչ թվում է այս շաբաթվա մեջ ամեն օր ընտեղ ենք լինելու ժամը 6-ից 7-ից, միշտ ընտեղ ենք լինելու, բայց հետնամասում, հա, բակի կողմից։ Միշտ լինելու են կինոցուցադրություններ, հա, այդ օրվա վրա է արդեն հա, օրվա վրա է նախաձեռնվելու ինչ արվի, բայց բոլորը միշտ կարող են մեզ միանալ 6-ից 7-ից ընտեղ ենք լինում։ Իսկ այս քանի օրերի ընթացքում էլի ֆիլմեր եք ցուցադրել, ոստիկանության ներկայություն եղել է։ Հա, այսինքն էլի հերվից դիտում են։ Հերվից դիտում են, մոտենում են, մոտիկից են դիտում։ Այսինքն որևէ կերպ չեն խոչընդոտում ձեր գործողությունները, բայց դիտում են։ Դիտում են, հա։ Բայց ի՞նչ են անում, որ խոչընդոտեն։ Չէ, հարցնում եմ։ Էլի բան չէի անում, բայց խոչընդոտում էին։ Չէ, միջալուց ասեմ, որ իրանք էլ գիտակից, ոմանք իրանցից գիտակից մարդիկ են, հա։ Հա, ու շատ հույսով եմ, որ աշխատանքից դուրս կգան ու կմիանան մեզ։ Շատ լավ, եւ բացնամ, հաստորեն այս պահին նախաձեռնությունը սպասում է վարչապետի արձագանքին, հետագա գործողությունները մշակելու համար։ Այո, մշակելու համար։ Եվ իրավական ճանապարհով գնալու տարբերակ եւս քննարկվում է։ Ինձ թվում է ամենաառաջինն է իրավական ճանապարհով, որովհետեւ այստեղ կոնկրետ չէ, ինչպես իրավաբանը ու ճարտարապետը նշեցին, կոնկրետ հաղթումների հետ գործ ունենք, ուրեմն պետք է գործենք հենց իրավական ճանապարհով։ Ես ասեմ, որ այս նամակները, որ գրում են, կամ այս հաղորդումները, որոնք տալիս են զանգվածային լրատվության միջոցներով, դրանք իրավական ճանապարհներ են, իրավունքի պաշտպանության եղանակներ են։ Եվ իրավունքի պաշտպանության եղանակների ընտրության հարցը քաղաքացիների խնդիրն է, քաղաքացիները պետք է որոշեն ինչ եղանակով պաշտպանեն իրենց իրավունքները եւ սրանք բոլորն էլ իրավաչափ են։ Ուղղակի կան ավելի քաղաքակիրթ, ավելի քիչ ծախսատար պաշտպանության եղանակներ եւ ավելի անկանխատեսելի հետևանքներով պաշտպանության եղանակներ։ Այսքան։ Հա, ու մենք ինձ թվում է մեր նախաձեռնության հա հիմնական ինչը նպատակը այն է, որ հենց խոսքով հասնենք, խոսքով, մտքով, որովհետև վերջ ի վերջո, եթե իշխանությունները գործ են անում, միտք չենք տեսնում այնտեղ, ոչ մի խոսք չենք տեսնում, հա, մենք ուզում ենք հակառակը, հա, պատասխանենք խոսքով, փորձենք հարաբերության, դեպի մեզ հարաբերության բերել իրանց, այսինքն հարաբերեցնել մեզ խոսքով, ուրիշ ձև թե չէ մնում ենք երկու սենց անշարժ անհնարին ինչ-որ տիրույթներում երևույթներ։ Հարաբերության մեջ է հնարավոր պայքար, այդ է ուզում ասում։ Ամեն ինչ անելու ենք, որ հաղթանակը չլինի միայն բարոյական, լինի բարոյական։ Ինչ բարոյական, մնաց եւ նյութական։ Հաղթանակները Հայաստանում միշտ բարոյական չեն տեսնում։ Շնորհակալություն, այսօր Մեդիա կենտրոնում էին պահպանենք Աֆրիկյանների ակումբի շենք քաղաքացիական նախաձեռնության անդամներ Սիփան Փաշինյանը, Վահագն Գևորգյանը, Սոնա Ասատրյանը, ճարտարապետ Արսեն Կարապետյանը եւ Իրավունքի գերակայություն հասարակական կազմակերպության համահիմնադիր Արտակ Զեյնալյանը։ Մենք քննարկում ենք Աֆրիկյանների ակումբի շենքի քանդման խնդիրը եւ նրա պահպանման համար պայքարող քաղաքացիների դեմ ոստիկանության իրականացրած գործողությունները, որին իրավաբանը փաստեց, որ ոստիկանությունը գործել է ոչ իրավաչափ եւ լավատես ենք, որ քրեական գործում մեղադրյալ չի լինի որևէ մեկը։ Ես Աղավնի Եղիազարյանն եմ, կհանդիպենք։